Ռուսաստանը մի շարք ռազմական անցագործություններ է կատարել Ուկրաինայում, այդ թվում կան խամտածվածություններ եւ խոշտանգումներ, ասվում է ՄԱԿ-ի հատուկ հանձնաժողովի զեկույցում։ Զեկույցի համաձայն որոշ դեպքերում երեխաներին ստիպում են ականատես լինել իրենց հարազատների բռնաբարությանը։ Զեկույցում նշված է նաեւ ուկրաինացի երեխաների բռնի տեղահանումը Ռուսաստան։ Որոշ անցագործություններ կարող են դիտվել որպես մարդկության դեմ ուղղված անցագործություն, կարծում է հանձնաժողովը։ Միևնույն ժամանակ հանձնաժողովն ընդգծել է, որ դերևս ապացույցներ չի գտել, որ Ուկրաինայում Ռուսաստանի գործողությունները կարելի է որակել որպես ցեղասպանություն։ Ուկրաինայի նախագահը վստահեցնում է, թե Ռուսաստանը պատասխան է տալու կատարած բոլոր հանցագործությունների համար։ Կգա այդ օրը, երբ կստեղծվի դատարան, որը կպատժի այս ագրեսորին այնպես, ինչպես պատժվել էին անցյալի ագրեսորները։ Կգա մի օր, երբ բոլոր ռազմական հանցագործությունները կատարած անձինք պատասխանատվության կենթարկվեն միջազգային քրեական դատարանի եւ ազգային դատարանների դահլիճներում։ Կրիմինալնոյ սուդո տա նացիոնալնիխ սուդիվ։ Իդեպ թեև ՄԱԿ-ի հանձնաժողովի պատրաստած զեկույցը մեղադրում է ռուսական կողմին հանցագործությունների մեջ փաստաթղթում, արձանագրվել է նաև Ուկրաինայի զինված ուժերի զինծառայողների կողմից ակնհայտ օրինախախտումների դեպքեր։ Առնվազն երկու դեպք որակվել է որպես ռազմական հանցագործություն։ Խոսքը ուկրաինացի զինվորների կողմից գերիներին ՄԱԱՊԺ-ի ենթարկելու դեպքերի մասին է։ Դատապարտելով ռուսական լայնածավալ ագրեսիան, Արևմուտքը սահմանել է աննախադեպ կոշտ պատժամիջոցներ Մոսկվայի դեպ։ Բարբերաբար հայտարարում է, պետք է թույլ չտալ, որ Պուտինը հաղթի այս պատերազմը։ Եվ այս ֆոնին մարտի 29-ը Ռուսաստանի մայրաքաղաք կայցելի Չինաստանի առաջնորդը։ Պեկինը հրապարակավ չեզոք դիրքորոշում է որդեգրել ուկրաինական պատերազմի հարցում, սակայն Պոլիտիկոն այսօր գրել է, թե 2022 թվականին մի շարք չինական ընկերություններ զենք են ուղարկել Ռուսաստան, այդ թվում գրոհային հրացաններ, անօթաչու թռչող սարքերի մասեր և զրահաբաճկոններ, որոնք կարող են օգտագործվել ռազմական նպատակներով։ Պեկինը Ռուսաստանին ռազմական օգնությունը չի հաստատում։ Միևնույն ժամանակ Պեկինը նաև չի դատապարտել Ռուսաստանին հարևան երկրի դեմ լայնածավալ ագրեսիա սկսելու համար։ Չինաստանի առաջնորդի Մոսկվա կատարելի կայցից առաջ այդ երկրի արտգործնախարարության խոսնակը ընդգծել է։ Չինաստանը կպահպանի իր օբյեկտիվ և անաչառ դիրքորոշումը ուկրաինական ճգնաժամի վերաբերյալ և կառուցողական դերք խաղաբանակցությունների միջոցով խաղաղության հաստատման գործում։ Արևմուտքում կա որոշակի անհանգստություն Մոսկվա-Պեկին հնարավոր ռազմական համագործակցության վերաբերյալ և Սի Ձինպինի այցը Մոսկվա Արևմուտքի ուշադրության կենտրոնում է։ Մինչ այդ իրավիճակը մարտի դաշտում Ուկրաինայում, հատկապես Դոնեցկի մարզի Բախմուտ քաղաքում մնում է չափազանց լարված։ Մարտերը քաղաքի տարածքում են, ռուսական ուժերը կարողացել են վերահսկողության տակ վերցնել Բախմուտ-Կագետի արևելյան ափը և որոշ դիրքեր արևմտյան ափում։ Ուկրաինացիները, սակայն, քաղաքը թողնելու մտադրություն չունեն և չնայած որ հայտնվել են կիսաշրջափակման մեջ, կատաղի դիմադրում են։ Բրիտանական հետախուզության տվյալներով վերջին օրերին ուկրաինացի զինված ուժերը շարունակում են պաշտպանել քաղաքի արևմտյան հատվածը։ BBC Ուկրաինային տված հարցազրույցում Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Դմիտրի Կուլեբան այսօր ասել է, թե ուկրաինացի զինվորականները պետք է Բախմուտում կռվեն այնքան ժամանակ, որքան կարող են ֆիզիկապես։ Էմոցիոնալ առումով շատ դժվար է այն կորուստների պատճառով, որ կրում է Ուկրաինան։ Սակայն եթե Բախմուտը հանձնվեր, այլ քաղաքներ էլ կկորցնենք։ Ընդհանուր առմամբ բրիտանացի հետախույզների տվյալներով ռազմաճակատի երկայնքով ռուսական հարձակման մակարդակն այժմ ամենացածրն է այս տարվա հունվարի սկզբից վեր։ Մյուս կողմից ամերիկյան The New York Times թերթը հայտնում է, որ ուկրաինական բանակում արկերի բացակայությունը կարող է խանգարել այս գարնանը նոր հարձակում սկսելու Կիևի ծրագրերին։ Արևմտյան ռազմական օգնությունը Ուկրաինայում շարունակվում է, Կիևը ամեն օր նոր սպառազինություն է ստանում, այդուամենայնիվ New York Times-ը հղումանելով Պենտագոնի իր աղբյուրին գրում է, թե Կիևի դաշնակիցները չեն կարողանում հասցնել ռազմաճակատում զինամթերքի սպառման տեմպերին։ Մինչդեռ ԱՄՆ ազգային անվտանգության խորհրդի պաշտոնական ներկայացուցիչ Ջոն Քիրբին երեք հայտարարել է, թե Վաշինգտոնը մոտ օրերս կհայտարարի Ուկրաինային ռազմական օգնության նոր փաթեթի մասին։ Նա չի հստակեցրել, թե կոնկրետ ինչ է ներառվելու այս փաթեթում, սակայն ընդգծել է, որ ԱՄՆ աջակցությունը Ուկրաինային իր չափերով աննախադեպ է։